Շնորհակալ եմ ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալ եմ այս քննարկումը նախաձեռնելու համար, չնայած անկեղծ ասած վստահ չեմ, որ առաջադրված հարցերի լուծման տեսակետից քննարկումը օգտակար է, բայց հանրությանը իրազեկելու տեսակետից եւ բարձրացված հարցերին պատասխան տալու տեսակետից անշուշտ օգտակար է։ Ես արդեն հասցրել եմ վերջին 2 օրերին տեղի ունեցող գործընթացը կամ նույնիսկ կարող եմ ասել վերջին 5 օրերի ընթացքում տեղի ունեցող գործընթացը վերնագրել ասք այն մասին, թե ինչպես իրեն ընդդիմություն հորջորջող որոշակի շրջանակներ ամեն ինչ անում են, որպեսզի ադրբեջանական զորքը հանկարծ չլքի Հայաստանի Հանրապետության տարածքը եւ հիմա փորձեմ դրա մասին մանրամասն խոսել։ Առիթ ունեցել եմ ասելու, այսինքն բոլորս գիտենք, այն ինչ տեղի ունեցել մայիսի 12-ին։ Եվ ես նախորդ նիստին, որը կարծեմ մայիսի 13-ին կամ 14-ին է տեղի ունեցել, այդ պահից մեր գնահատականներին եւ գործողություններին անդրադարձել եմ։ Եվ հիմա ուզում եմ ասել, թե այդ գործողությունները ինչ արդյունքներ են տվել։ Նախ ես հիշեցնեմ, իմ գնահատականը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի գործողությունների նպատակը սահմանային ռազմական բախում հրահրելն էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Սյունիքի մարզի ամենանեղ հատվածում, որը մոտավորապես 26 կիլոմետր է, եւ շղթայական ռեակցիայով ժամերի ընթացքում այդ ռազմական գործողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետեւ այդ հատվածում 26 կիլոմետր է լայնությունը եւ իհարկե հետագայում կարող են լինել այլ իրադարձություններ, բայց կարող է տեղի ունենալ փաստ, որը շտկելը իր մեջ բարդություններ կներառեր։ Իրադրությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու եւ դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում, ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ եւ աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային, համակարգված եւ արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը եւ Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղյակ չեմ, ասեմ, որ րոպեներ առաջ ընդամենը Եվրախորհրդարանը ընդունեց մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձև եւ վերջին պահին բանաձևում լրացում կատարվեց ի պաշտպանություն Հայաստանի տարածքային ամբողջականության։ 607 падգամավոր կողմ քվեարկեց եւ ընդամենը 28 թե 27 падգամավոր դեմ քվեարկեց։ Եվ սա կարեւոր է եւ ընդ որում ես ուզում եմ ասել, որ երբ որ խոսում եմ միջազգային կոնսենսուսի մասին, պետք է արձանագրեմ, որ այդ կոնսենսուսի մի հատվածը արտահայտված է հրապարակայինորեն, մի հատվածը գոյություն ունի, արձանագրված է աշխատանքային մակարդակում։ Հիմա ո՞րն է եղել եւ շարունակում մնալ մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը առանց նախապայմանների։ Այս իրավիճակի քննարկման արդյունքում, սակայն քանի որ կա փաստ, որ մենք
չունենք դեմարկացված, դելիմիտացված եւ դեմարկացված սահման Ադրբեջանի հետ, համենայն դեպս անկախության հռչակումից հետո, ստեղ ծագում է մի շատ կարևոր հարց։ Լավ, այս իրավիճակը իրադրությունը լուծեցինք։ Եթե հաջորդ պահին, հաջորդ փուլում էլի նմանատիպ իրավիճակներ ստեղծվեն։ Ամեն անգամ մենք այսպիսի միջազգային աղմուկ, կոնսենսուս ձևավորելու ճանապարհով ենք գնալու։ Ի վերջո, մենք ունենք մի իրադրություն, որը ձևավորվել է բոլորիս հայտնի հանգամանքներում, եւ այդ իրադրությունը պետք է կառավարվի։ Եվ այդ ընթացքում ձևակերպվել է առաջարկ, որ ձևավորել հանձնաժողով երակող, որ կզբաղվի այդ հարցերով։ Եվ այդ ես ասեմ, որ ես կոռեկտ չեմ համարել, որ կառավարությունը աշխատանքային փաստաթուղթը, որ դեռ քննարկումների փուլում է հրապարակի, դա ընդհանրապես շատ վատ եւ անլուրջ վիճակի մեջ կդնի որևէ կառավարության, բայց քանի որ հրապարակված է ընդդիմության կողմից, ես ասեմ, որ այո, դա այն միակ եւ եզակի փաստաթուղթն է, որը օրուկես կամ 2 օր գտնվում է մեր աշխատանքային շրջանառության մեջ։ Այդ փաստաթղթի մեջ ո՞րն է ամենակարևոր դրույթը։ Դա աշխատանքային process, ամենակարևոր դրույթն այն է, որ կողմերը պարտավորվում են, որ սահմանային իրադրությունները լուծում են ոչ թե ինչ-որ զորքերի փոխադարձ շարժերով, այն միայն դիվանագիտական, քաղաքական ճանապարհներով։ Ընդ որում, ես ուզում եմ ասել, արդյոք սա ինչ-որ նոր գաղափար է։ Ոչ, որովհետև ես այդ մասին հայտարարել եմ այս ամբիոնից։ Ես այդ մասին հայտարարել եմ Անվտանգության խորհրդի, կարծեմ մայիսի 17-ի նիստում, երբ որ ասել են, որ Ադրբեջանը ուզում է, որ դա տեղի ունենա սահմանների ճշտման գործընթացը տեղի ունենա երկկողմ ֆորմատով, բայց քանի որ մենք Ադրբեջանի հետ չունենք դիվանագիտական հարաբերություններ, մեր դիրքորոշումն այն է, որ դա պետքա տեղի ունենա եռակողմ ֆորմատով։ Եվ բայց մյուս կողմից շատ կարևոր է, որ մենք արձանագրել ենք հետևյալ դիրքորոշումը, որ կամ այդ հանձնաժողովների ձևավորումը պետք է տեղի ունենա այն բանից հետո, երբ որ Ադրբեջանի զինված ուժերը կլքեն մեր երկրի տարածքը եւ կհայտնվեն մեր սահմաններից անդին մայիսի 10-ի ստատուս քվոյի համաձայն, կամ մենք փաստաթղթի մեջ կարձանագրենք այդպիսի դրույթ, որ ասենք ինչ-որ մի ժամկետում, 3 օրում, 4 օրում, այդ զորքերի հետ քաշման գործընթացը տեղի է ունենում։ Սա է ըստ էության ամբողջ պատմությունը, եւ ես ուզում եմ ձեզ ասել, որ չկա եւ չի կարող լինել ոչ մի գաղտնի հավելված, այսինքն այս մեկը հրապարակայիններ, մի հատ էլ կողքից գաղտնի կա։ Այսինքն սա ինքնին աշխատանքային գաղտնի փաստաթուղթ է, այդ փաստաթուղթ ձեռք բերողը այդ ո՞նց է, որ այս գաղտնի, այս հատվածը ձեռք է բերել, այն մյուս հատվածը ձեռք չի բերել։ Կամ էլ դուք խոսում եք ընդհանրապես հանրության արձագանքի մասին, ես հասկանում եմ, որ մենք բոլորս շատ լարված ենք եւ շատ ծանր ճանապարհի միջով ենք անցել եւ անցնում, բոլորս, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է բարձ բաներ չնկատենք։ Օրինակ հրապարակվում է թուղթ, որի տեքստի 90%-ը փակված է, ասում է սա ապացույց, որ հերթական դավադրությունն է։ Հարց չի ծագում, բայց եթե ապացույցն են չեք փակել տողերը, չընդհակառակը բացեք, որ բոլորը տեսնեն, որ ահա այդպիսի դավադրություն է տեղի ունենում։ Ասում են ինչի է վերևը գրած բան, պրիլաժենիա, հավելված։ Ըստ ամենայնի կամ վրիպակա կամ պետք է լինել պրոյեկտ գրած է պրիլաժենիա, կամ էլ դա առաջարկ կա դիտարկել որպես նոյեմբերի 9-ի հայտարարության հավելված։
Այսինքն դա անկեղծ ասած տենց մեծ ուշադրության չի արժանացել, որովհետև այդ փաստաթուղթը այնպես չի, որ բանակցված, համաձայնեցված եւ ստորագրությամբ դրված փաստաթուղթ է, որ այդ դետալներով մենք քննարկենք։ Հիմա ասում են ժողովրդի հետևում այդ ինչ այդ նույն փաստաթուղթ եք պատրաստվում ստորագրել։ Այդ նույնն է թե ասեն ժողովրդի հետևի Ռուսաստան նախագահի հետ այդ ինչ հեռախոսազրույց եք ունենում։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը, հայտարարության ոնց որ բարձր մակարդակում հանդիպում տեղի ունենա, ասեն, որ ուզում ենք հայտարարություն ընդունենք, որ ստեղծում ենք միջկառավարական հանձնաժողով, կամ հունվարի 11-ին հայտարարությունը Մոսկվայում եռակոմ ֆորմատով ստորագրվել է, հրապարակվել է, ճիշտ է։ Բայց չի ծագել այդ նույն հարցերը։ Կամ նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ հայտարարում են, ասում են, դա հակապետական է, դա պետք է վավերացնել, դա փաստ է։ Բայց դիմությունը ինչի՞ չի ասում, մենք գալու ենք եւ չեղյալ ենք անելու այդ հայտարարությունը։ Հասկանում եք, ասում են, պիտի վավերացվեր, հակապետական է, բայց որ մենք լինենք իշխանություն, չենք չեղարկելու։ Այսինքն դուք էլ եք։ ՀԳՆ-ի պահը։ Արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չի։ Այդ փաստաթղթերը ստացվում են արտաքին գործերի նախարարության խողովակներով։ Ես ո՞նց եմ ստանում դա։ Ո՞նց եմ ես դա ստանում, կարա՞մ եկը բացատրի։ Դա տրվում է Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատունը ուղարկում է նախարարություն, նախարարին, նախարարն էլ ուղարկում է ինձ։ Հիմա այնպիսի ժամանակներ են, մարդիկ եսիմ Երևի Միշիկի անուն լսելիս ոտերները թուլանում է, ասում են, մենք չենք։ Հա, ես խոսեցի ընդդիմության ջանքերի մասին։ Ընդդիմությունը ամեն ինչ անում է, որ զորքերը դուրս չգան։ Եվ ես ասում եմ, այդ մարդիկ Ադրբեջանի քարոզչական ազդեցության քարոզչական պայքարի գործակալներ են։ Ես կասկած չունեմ։ Իրանք չեն ուզում, որ զորքը դուրս գա։ Իրանք ընդհակառակը ասել են, որ այս սենց պատերազմա լինելու, իրանք մի շաբաթ ամեն օր սպասում են, որ այդ պատերազմը կայանա եւ չեն կարողանում տանել այն իրավիճակը, որ իրավիճակը ինչ որ ձևով թեկուզ դժվարությամբ կառավարվում է։ Մի ժամանակ մեզ մեղադրում էին, որ մենք պատերազմը չենք կանխել, հիմա էլ մեղադրում ենք, որ պատերազմը թույլ չենք տվել։ Եվ ես ձեզ ուրիշ բան ասեմ, այս բանակցությունների ընթացքում ադրբեջանական կողմից ձևակերպվող թեզեր կա, որ ես նախ մեր ընդդիմության ներկայացուցիչներից եմ լսում։ Հետո մի կես ժամ անց, մի ժամ, երկու ժամ անց ասում են, գիտեք ինչ, Ադրբեջանը սենց դիրքորոշում ունի։ Բայց դրա մասին առաջինը օրինակ հայտարարել են մեր ընդդիմության ներկայացուցիչները, ովքեր կրծքով պաշտպանում են Սյունիքի մարզը։ Իբր։ Եվ ես համոզված եմ, որ այս թուղթներ ընդդիմության ձեր հայտնի մարդիկ ստացել են եւ մյուս թղթերն ստանում են ադրբեջանական կողմից։ Դա այն վերլուծության հետևանքն է։ Հիմա ինչա ասվում այստեղ։ Ասում է, որ կա խնդիր դեմարկացիայի եւ դելիմիտացիայի։ Ինչա դելիմիտացիան։ Դելիմիտացիան հետեւյալն է, որ կողմերը համաձայնվում են, թե սահմանի նշումը ինչ քարտեզների հիման վրա պետք է անեն եւ այդ համաձայնությունները տեղափոխում են, գծում են քարտեզի վրա։ Դեմարկացիաները, երբ որ այդ քարտեզով գնում են այդ GPS-ով, տեսնում են այս կոորդինատը, այն կոորդինատն է, որ քարտեզի վրա գրած է, թե չէ։ Եվ դեմարկացիան, դելիմիտացիան մի օրվա, երկու օրվա գործ չի։ Օրինակ, յետխորհրդային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը
Չնայած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթացը, ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտին չի հասցրել այդ գործընթացը։ Եվ անդադ խոսվում է, որ մենք ինչ որ տարածքներ են հանձնում, էս են անում, այդ սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արդյունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական Հայաստանի տարածքներից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Այսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը չունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են եւ հող չունեն, որ մշակեն, այսինքն մարդիկ հող չունեն, որովհետեւ իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորհված են, օկուպացված են, այսինքն գտնվում են տարածք Ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական Ադրբեջանին պատկանած, սովետական Ադրբեջանի պատկանած տարածքներ, որոնք գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ես ձեզ ավելին ասեմ, դեռևս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից Ադրբեջանի զինված ուժերի, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի տարածքում։ Եվ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասեց, հակառակ իրավիճակներ ունենք։ Եվ մենք հիմա պետք է ի վերջո խոսենք, հասկանանք ինչ ենք անում։ Կան ամենատարբեր տարբերակներ, օրինակ, եղած իրավիճակը արձանագրում ենք որպես պետական սահման։ Չգիտեմ։ Բոլորը չգիտեմ, ես մի անգամ էլի այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրացրել եմ։ Հիշում եք, մի անգամ հարց հնչեց հարց ու պատասխանի ժամանակ, ասվեց, որ կան բանկլավների հարցը եւ այլն, ասի հարգելիներս, իսկ ինչի չենք հիշում, որ մենք ունենք Արցախաշենի հարց։ Այսինքն ինչի ենք անընդհատ օտար պրոպագանդայի թեզերով խոսում մեր ներքին կյանքում։ Հիմա մյուս հարց կա, մեզ մեղադրում են, ասում են, հա դե գոնե Facebook-ը փակեիք։ Ախր ինչի Facebook-ը փակենք։ Որ ասեն, հա, թաքցնելու բան ունեն, Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Եվ նրանք, ովքեր ասում են, որ սկսած նոյեմբերի 9-ի հայտարարությունից, այո, մենք ասում ենք, որ մենք համոզված ենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի։ Որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման հանգամանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ։ Հիմա ասում են նրանք, ովքեր դա հավանում են դավաճանություն, թող հայտարարեն, որ իշխանություն, հիմա նախընտրական շրջան, թող հայտարարեն, որ իշխանության գալու պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի Հանրապետության։ Թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում, եւ ես այսօր այո կառավարության նիստում շատ կարեւոր հայտարարություն եմ արել, եւ ուզում եմ այստեղ էլ անեմ այդ հայտարարությունը։ Հիմա մենք պետք է այս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը։ Պետք է արդյոք մենք, հա, ի վերջո սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա ինչ է նշանակում։ Դա նշանակում է փակել այդ թեման, սահմանների անվտանգության թեման փակել, որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության, թե որտեղով անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցեր է հնչում, արդյոք սա նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել։ 1991 թվականի դեկտեմբերին, երբ որ Ալմատայում ընդունվեց հռչակագիր անկախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ, այդ հռչակագրի գիրը բոլոր երկրները ստորագրեցին, ճանաչելով
միմյանց տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Եթե այս առումով խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին։ Եթե կա այդտեղ խնդիր, եթե այստեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին այս դահլիճում, երբ որ ընդունվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ Շուռնուխից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է, որ Սև լճից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Հիմա այս աղմուկը ինչի մասին է, մեկը կարա ինձ բացատրի։ Հարցը հնչում, ասում է չենք կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք ինչ, Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը զորքերն եկել են, ոչինչ, թող մնան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընտրությունները կլինեն, կլուծենք։ Հետո քարոզարշավի ընթացքում մի տեղից էլ մտնեն, որտեղ իշխանություն չկա, չէ՞ երկրում, երկրորդ տեղից էլ մտնեն։ Հետո ստիպված լինենք էդ էլ էին ուզում, չէ՞, առաջին օրից ընդդիմությունն ասում է ռազմական դրություն։ Չէ, սկզբից ասում էին, որ այս հատուկ արել են, որ ռազմական դրություն մտցնեն, ընտրությունները չեղարկեն, հետո մի օր անցավ ասում էին ռազմական դրություն մտցրեք, ընտրությունները չեղարկեք։ Այդ հանձնաժողովը ինչպես է ստեղծվելու։ Ես ուզում եմ ձեզ իգիտություն եւս մեկ դավադրություն բացահայտել։ Դեռևս 2020 թվականի նոյեմբերին Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է սահմանազատման հարցերով միջգերատեսչական հանձնաժողով, որի մասին արտաքին գործերի նախարարությունը կրկին գաղափար չունի, որովհետև հանձնաժողովը ղեկավարում է արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Բայց արտաքին գործերի նախարարությունը բնականաբար ոչ մեկ դրա մասին տեղյակ չի։ Ուրիշ գերատեսչություններն էլ տեղյակ չեն։ Հա, այն մասին, որ պայմանագիրը պիտի վավերացվի, ես ուրիշ բան, որ ասվի դելիմիտացիայի արդյունքներ, ես չգիտեմ, այդ իրավաբանները պետք է ասեն։ Եթե ասվի, որ դելիմիտացիայի արդյունքները պետք է վավերացվի, այդ ուրիշ բան։ Բայց ասենք օրինակ, եթե հունվարի 11-ին ընդունվել է հայտարարություն, որ կոմունիկացիաների բացման մասով եռակողմ հանձնաժողով է ստեղծվում փոխվարչապետերի գլխավորությամբ։ Այն ժամանակ այս աղմուկը ինչի չի եղել։ Ինչի չեք ասել, բա բերեք վավերացնենք։ Դա վավերացման անհրաժեշտություն ընդհանրապես չկա, որովհետև կարելի է խոսել արդյունքների վավերացման մասին։ Բայց նույնն ասում եմ, թե ասեք, որ ժողովրդի թիկունքում ինչ եք Ռուսաստանի նախագահի կամ Ֆրանսիայի նախագահի հետ հեռախոսազրույց ունեցել։ Բա միակ բացեք այդ ինչ եք խոսացել։ Այսինքն ես չեմ հասկանում, դա սովորական աշխատանքային գործընթաց է։ Ու հիմա այն մարդիկ, ովքեր տողերը սևով փակել են, հանրությունը այդ մարդկանցից պատասխան պահանջի, հիմա բացված են տողերը։ Հիմա մեկը թող ասի այդտեղ հակապետական դավադրությունը որտեղ է։ Հիմա էլ ասում են 3 հոդված կա, որ տարել են 3 ուրիշ տեղ։ Բայց թե դուք 8 հոդվածը, 7 հոդվածը կարողացել եք ձեռք բերեք, այդ ո՞նց է որ 3 հոդվածը այնպես խորը տեղ են պահել։ Հա, ու այդ ինչի համար արվում, գրում են, որ Փաշինյանը մեկուսացրել է բոլոր պաշտոնյաներին, ոչ մեկ ոչ մի բանից տեղյակ չի։ Բոլորը ամեն ինչից տեղյակ են, ով որ դրանից պիտի տեղյակ լինի։ Անվտանգության խորհրդում ասում եմ, այդ հարցը, հա, անվտանգություն ճիշտ նշեցիք, այս ամեն ինչի մասին անվտանգության խորհրդի քարտուղարը հարցազրույց է տվել, պարզաբանում է տվել 2 օր առաջ։ Ինչի՞ չի ասել ժողովուրդ ջան, այս փաստաթուղթն ենք քննարկում, որովհետև դա անլուրջ է։ Որ աշխատանքային փաստաթղթերը հենց մեր սեղանին չասած արդեն դնենք ինտերնետում, ասենք ժողովուրդ ջան, մենք այդ փաստաթղթը կարող է եւ չստորագրվի։ Այդ փաստաթղթի վերաբերյալ մենք հնարավոր է առաջարկներ ունենանք։ Կարող է ուրիշները
բան անենք, հետո հաջորդ պահին ասենք, վայ, այնտեղ էս մի բառը դուրս եկավ, էս մի բառ, դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Եբա հələ եթե տենց բան անեին, թո բացա, ինչ բանակցում էին 30 տարի Ղարաբաղի մասին, դե թող ինտերնետում դներ Միշիկը։ Ասեր հայրիկը որոշել է 7 շրջանները առանց նախապայմանի վերադարձնի։ Վարդենիսում տեղի ունեցածի վիդեոյի մասին։ Սրա մասին արդյոք հաղորդվել է, թե չի հաղորդվել։ Ես գրառում եմ արել, ասել եմ, որ այն ելույթը գրել են, որ անվտանգության խորհրդի նիստում ելույթից հետո տեղեկացա, որ սահմանում լարվածությունը աճում է։ Սահմանում լարվածությունը աճում է։ Եվ հետո հանդարտվեց այդ իրավիճակը, ինչ էր տեղի ունեցել, այո, հրազենի կիրառում տեղի չէր ունեցել, բայց սահմանի վրա հիմա ախր ես չգիտեմ լավ եմ անում, որ սա ասում եմ, թե վատ եմ անում։ Ըստ ամենայնի չպետք է բանը սրան հասնի, բայց պետք է ասել։ Սահմանի ամբողջ երկայնքով տեղի էր ունեցել զանգվածային ծեծկռտուքներ։ Զանգվածային ծեծկռտուքներ է տեղի ունեցել մեր եւ ադրբեջանցի զինվորների միջև։ Հիմա ասում են պաշտպանության նախարարությունը ինչի հերքեց հետո հաստատեց։ Որտեւ երբ որ այդ հրապարակվեց, դուք գիտեք պաշտպանության նախարարությունը բան են անում, զեկուցում են, ասում են, զեկուցում են, որ հարձակվեցին, մենք փախանք, չեն զեկուցում տենց բան։ Ասում են հարձակվեցինք, վերջին արդյունքն են զեկուցում, ասում են դեպք եղավ, բայց վերջը բան արինք, լուծեցինք։ 2 ժամանոց միջադեպից Ադրբեջանը 3 րոպե կտրում, ու տալիս է հայաստանյան իր տեղեկատվական ազդեցության գործակալներին։ Այդ գործակալներն է տարածում են։ Այդ մարդիկ հակապետական մարդիկ են, ասում են, բա 30 տարի ազատագրված տարածքները եւ Ղարաբաղի կեսը տվել են, փաստացի։ Ես ինձ չեմ հղումանում իրանց հրապարակային հայտարարություն։ Ինչի չեն հրապարակել։ Բա այդքան պատգամավոր եղեք Գեղեփարը Մարուկյանը, չի մի անգամ հելել ասել հրապարակեք, այդ ինչ եք բանակցում այդտեղ։ Մի անգամ ինչի չեք ասել։ Հիմա կարող ասեք հրապարակեք, բանը երեք Ռուսաստանի նախագահի հետ ինչ եք խոսել։ Նախորդ օրը Ֆրանսիայի նախագահի հետ ինչ է։ Մենք պատրաստ ենք, ես նենք չի որ պատրաստ չեմ, բայց ամոթը, մարդիկ լավ։ Էլ մեզ հետ ոչ մեկ ոչ մի բան չի խոսա։ Կասեն ինչ հարց քննարկում ենք, բան է անում։ Այս անլուրջ մոտեցում է։ Հա, ասում են պաշտոնական տեղեկատվությունը վստահելի չի, բա պաշտպանության նախարարությունը իր նախորդ հայտարարությունը ինչի է հերքել նորից, որտեղ իր համար կարևոր է, որ պաշտոնական ինքը ժողովրդին անկեղծ ազնիվ ասի այն ինչ որ կա։ Կամ այսօր ասում են, որ կրակոցների մասին են ասում։ Իրավիճակը շատ լարված է, ոչ մեկ եկեք չթերագնահատենք։ Բայց այսօր այո կութի շրջանում եղել են հրաձգություն, բայց հետո կողմերը արձանագրել են, որ դա թյուր ըմբռնման արդյունք է, եկել են քննարկել են, որ իրար վրա չի եղել կրակոցը, այլ միջադեպ է տեղի ունեցել։ Հարց էր ընջում, արդյոք հրապարակված այն փաստաթուղթն է, որի մասին ես ասում եմ։ Այո, ճշգրիտ այն փաստաթուղթն է։ Ճշգրիտ։ Որը իմ համոզմամբ Հայաստանի ընդդիմադիր շրջանակները ստացել են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները իրանք ստանում են Ադրբեջանից, ինչպես եւ մյուս այլ տեղեկություններ ստանում են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները, բայց որ գաղտնի դավադրություն չկա, այդ ինչ գաղտնիք, կամ ասում են բանի նոյեմբերի 9-ի
բանը գաղտնի հայտար, երբ որ խոսքը նրա մասին է 30,000 զինվորի կյանք պետք է փրկենք, թե չփրկենք։ Հա։ Հա ես վերցրել եմ իմ վրա այդ պատասխանատվությունը։ Սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ, որ մենք բոլորս ծայրահեղ լարված ենք, եւ մենք իսկապես պետք չի մեղմասացությամբ զբաղվել, իսկապես այո, դժոխային մի ճանապարհի միջով ենք անցնում, բայց մենք պետք է անցնենք այս ճանապարհը։ Ես այսօր կառավարության նիստում ձևակերպեցի, որն է մեր նպատակը։ Մենք գիտեք, այս նախորդ 30 տարիների մեր ամենամեծ դասը որն է, որ մենք կիսատ պռատ հարցեր պետք է մաքսիմումը անենք, որ չթողենք։ Գնանք հարցերի կոնկրետ լուծման։ Որովհետև ասում եմ անկլավ, որ ասում են ինչի չենք հիշում մենք Արցվաշենի մասին։ Մենք հետաքրքրված ենք Արցվաշենով, թե հետաքրքրված չենք։ Էդ էլ արձանագրում, որ ամենատարբեր կոմբինացիաներ կարող են լինել։ Հա, ոչ մի խնդիր եկեք, ես չգիտեմ, իրոք չեմ հասցրել խորհրդակցել իրավաբաններ, դեմարկացիայի արդյունքները վավերացման, թե հանրաքվեի, թե ինչ-որ բանի անհրաժեշտություն ունեն, շատ լավ, շատ լավ։ Մենք 30 տարի է արդեն, 30-ից մի քիչ պակաս, Վրաստանի հետ դեմարկացիայի պրոցես ենք անցնում, 30 տարի։ Եվ սահմանի 60%-ի վերաբերյալ մենք արդեն ունենք համաձայնեցված դելիմիտացիա, մոտավորապես 30% հետ կապված դեռ աշխատանք շարունակվում է։ Բայց մենք պետք է լուծենք այս հարցերը։ Եվ ես այսօր կառավարության նիստում շատ ուզում եմ այստեղից էլ ասեմ։ Մեր խնդիրը որպես քաղաքական առաջնորդության խնդիր, որը պետք է լինի գնալ հարցերի կարգավորման, այո, պատասխանատվություն վերցնել, այո, դա անել բնականաբար ոչ թե դավադրությունների ռեժիմում, այլ հանրության հետ երկխոսության ռեժիմում։ Եվ մեծագույն խնդիրը մեր ժողովրդի համար խաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մենք պետք է գնանք այս ճանապարհով։ Բայց իլյուզիաներ չունենանք, որովհետև ցավոք սա միայն մեզնից չի կախված։ Առանց իլյուզիաների, բայց մենք ժողովուրդը պետք է իմանա, մենք ուր ենք ուզում տանենք իրեն։ Ես ասում եմ, որ ես մեր գործը դերը տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորության մեջ։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Պարզապես պետք է քաղաքական կամք ցուցաբերել եւ կենացների տրամաբանությունից անցնել կիսատ թողած հարցեր լուծելու տրամաբանության։ Այո, մենք պետք է գնանք նաեւ Ղարաբաղի հարցի կարգավորման։ Այսօր վերջին 6 ամսում նոյեմբերին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի առաջին կետը վերաբերվում էր ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման process-ին կամ Ղարաբաղի հարցի լուծմանը։ Այսօր կարող ենք արձանագրել, որ միջազգային հանրությունը համանախագահող երկրները արձանագրում են, որ Ղարաբաղի հարցը լուծված չի եւ Ղարաբաղի հարցը պետքա լուծվի։ Եվ այո, պետքա Ղարաբաղի հարցը լուծվի։ Ինչ սկզբունքներով, ինչպես դա պետքա քննարկենք։ Չնայած ես դրա մասին արդեն ասել եմ, որ իմ պատկերացումն է նա, որ օրինակ տարբերակներ, իմիջիայլոց ասեմ, որ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևում արձանագրված է նաև ինքնորոշման սկզբունքը, շատ կարևոր է, որ այսօր Եվրախորհրդարանն այդպիսի բանաձև ընդունում, որտեղ հարցի կարգավորման համատեքստում ընդգծում է ինքնորոշման սկզբունքը։ Եվ մենք այո, մեր խնդիրը այս 2 օրվա աղմուկի մեջ եթե փորձենք ինչ-որ մի ռացիոնալ բան ձևակերպել, հետևյալն է, որ մենք Հայաստանին պետքա
այնպիսի առաջնորդություն, որ իր վրա վերցնի պատասխանատվություն խաղաղ զարգացման դարաշրջան բացելու համար։ Սա նշանակում է, որ մենք այո պետքա գնանք երկխոսության։ Սա նշանակում է, որ մենք այո պետքա գնանք կոմունիկացիաների բացման։ Սա այդ հարցն էլ ես անկեղծ ասած լավ չեմ հասկանում։ Մենք ուզում ենք երկաթուղային հաղորդակցություն Իրանի Իսլամական Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության հետ։ Մենք ուզում ենք Ադրբեջանի տարածքով անցնենք, ուզում ենք Ադրբեջանը մեր տարածքով չանցնի։ Ոնց ենք սա պատկերացնում։ Կարող ենք իրանք էլ չանցնեն, մենք էլ չանցնենք, բայց սա նշանակում է, որ մենք ինքներս մեր շրջափակման քաղաքականությունը ուզում ենք շարունակենք։ Չի կարելի այսպես եւ մենք պետքա գնանք լուծումների, բայց ես ուզում եմ մի բան ասել, որ Հայաստանի կառավարությունը երբեք դավադրությունների մեջ սեփական երկրի եւ ժողովրդի մեջ չի մտել եւ չի մտնելու։ Եվ ուզում եմ արձանագրել նաեւ, որ թող Ադրբեջանի ռոպագանդիստները այս process-ի մեջ մենակ վատ բան չկա։ Մենք անվանական ցանկը կարող ենք ասել, այսինքն արդեն ասելու կարիք չկա։ Ձեն այդ անունները հայտնի է։ Կան այդ մարդիկ, ասում եմ, մարդիկ կային 2020 թվին, ասում Ադրբեջանին, ասում են հարձակվի, ժամանակը հիմա է, հարձակվի Հայաստանի վրա։ Մարդիկ կային, որոնք ցույց են տալիս են արահետները, որտեղա թույլ բանը առաջնագիծը։ Առաջնագծի հետ կապված մենք հասկանում ենք, որ մի քանի 100 կիլոմետր առաջնագիծ է ձևավորվել։ Եթե ուրեմն ամբողջ Հայաստանը բոլոր գործերը թողներ, բացարձակապես ոչ մի բանով չզբաղվեր, եւ այն պայմաններում, երբ որ հնարավոր էր փորձեր ֆորտիֆիկացիա անել այդ նոր բնագծերում, ոչ մի օր առանց որևէ մի օր դադար ունենալու չէր կարող համատարած Պարիս կառուցել չէր կարող այս ժամանակաշրջանում չեն կարող բացառված է բոլորս ոչ մի ուրիշ բանով չզբաղվեինք սա չի կարող ու նույն վիճակում ինչ որ մեր սահմանն է մեր կողմից է վիճակը նույն կողմից էլ իրենց վիճակն է ես հիմա չեմ ուզում ախր մանրամասներ կան որ ընդհանրապես ասելու բան էլ չեն Եվ ուզում եմ ընդգծել, որ այս բոլոր գործողությունների նպատակները մարդիկ ուզում են ապացուցել, որ ապագա չկա այս երկրում։ Մարդիկ ուզում են հուսահատությունը դարձնել հիմնական դիսկուրս, ես ասում եմ, այդպես չի։ Եվ մենք այո, նախկինում էլ հիմա էլ մեր երկրի ապագայի համար կռիվ ենք տվել եւ շարունակելու ենք այդ պայքարը, որովհետեւ դա մեր քաղաքական խաչն է եւ մենք այդ խաչը միջև վերջ պետքա տանենք։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ այդ հնարավորությունը, ասում են ժողովուրդը չի վստահում։ Համաշխարհային այդ ասում եք ժողովուրդը չի վստահում, հիմա հրապարակ են հրավիրել, քանի մարդ կա հրապարակում։ Ժողովուրդը այսպես նշանակում է, որ ժողովուրդը չի վստահում, ես ասում եմ ընդհակառակ այդ ասողներին չի վստահում ժողովուրդը։ Եվ մենք դրանում համոզված եմ, համոզվելու առիթ կունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այժմ պատգամավորների ելույթները